Our reading is Psalm 100. Please turn your Bibles along with me and let us read together Psalm 100. Kohutian Psalmos, a psalm of thanksgiving. Ավագեցեք Տերոջը, ով բոլոր երկիր, ծառայեցեք Տերոջը ուրախությամբ, անոր առջև գեցեք ցնծությամբ, ճանցեք թե Եհովան է Աստված, անիկա ստեղծեց մեզ ու ոչ թե մենք. Մենք անոր ժողովուրդը ու անոր արոդին ոչխարներն ենք։ Մտեք անոր թրները քողությամբ ու անոր սրահները օրհնությամբ։ Քոացեք անգե ու օրհնեցեք անոր անունը։ Վասնզի դերը բարի է, անոր ողորմությունը հավիտյան է, ու անոր հավատարմությունը ասկե մինչև ասկ։ Ամեն։ Այո, դեր այսօր մտածենք ու սրահներդ ներս քողությամբ և կորտնենք քո անունդ մեր երկերով, մեր փառապարություններով, կկոհանանք քեզ մեզ և գործնենք քո անունդ։ Այո, դեր, այս ամենը գնենք, որովհետև գիտենք, որ թուն բարի ես և քո ողորմություններդ հավիտյան են։ Ավասիկ դարիմ նալանցավ, վերջին անգամ, որ հավաքական հավաքվեցանք քոս, շնորհակալություն հայտնելու քեզի, շնորհակալության դոնը դոնելու, և մենք ուրախությունով անգամ ևս քո առջև կգայնինք, գիտնալով, որ մեր Տեր Աստվածը մեզի մինչև հոս Աստծուց այսօր դու մեզի հետ ես և խոստացած ես մինչև վերջ մեզի հետ լալու։ Այո, մենք քո ժողովուրդը ենք և քո արոդիտ ոչխարները և գուզես, որ քո մեջը հանգիստ գտնենք։ Փառք ու դանկով Տեր, որ քեզ մոտ մենք ամեն բան ունենք, մեր էությունը կգադարելակործվի քո էությանդ մեջ, և մենք այսօր քեզ մոտ ունենք և մենք ամեն բանով Տեր։ Փառք լակեզի և շնորհակալ ենք։ Այո Տեր, մեր մեջ այս շնորհակալության հոգին ավելցնես ամենադեն, որովհետև այս քահանության մեջ է ուրախությունը, որովհետև կվստահին քեզի պես Աստուծուին, որ ամեն բան է ավելի մեծ է, կարող է, և մենք քո զորությանդ կվստահինք, և գուզենք, որ թուն մեր մեջը ալավելի մեծնաս, մենք ցածնանք և թուն բարձրանաս մեր մեջը։ Եվ ինչպես Պողոս Առաքյալ գսե, մեր դժգարություններու մեջ քո զորությունդ հայտնվի։ Եվ մենք գուզենք, ով Տեր, որ քո զորությունդ մեզ մոտ հայտնի լավ մեր բոլոր շրջիներուն, որովհետև թուն գուզես, որ մենք լույսերը լանք այս աշխարհի մեջ, մեզի գանչեցիր ժառանգորդները լալու երկինքի թագավորության, և մենք այսօր այդ երկնքի հարստությունը գարենանք բաժնեցիլ այն օրհնությունները, որ մեր վրա արադորեն գտապես ամեն օր, լանանոնք հոգևոր, լանանոնք լույթական, բաժնեցինք մեր շրջիներուն հետ, դարաձենք ամենուն և քու
Հրգությանդ Փարի լուրը այդ օրհնություններով մեր շուրջներուն ալ հասցնենք ով դեր։ Այո դեր այս եկեղեցին, որ ոստրած ես, գիտենք նպատակ ունիս, կանցնենք մեր բոլոր ծրագրերը եւ մեր գործերը, առաքելությունները քու ցերկերուդ, որ թուն մեզ ուղես եւ առաջնորդես այս վերջին օրերու մեջ, մինչ աշխարը ավելի չարության եդվեգերթա, մեզի ավելի քեզի մոտեցնես, որ մեր կոչումի մեջ հաստատ մնանք մինչև վերջ։ Օրհնես այսօր այս շնորհակալության դնոգադարությունը եւ մեզի արատ օրհնություններով այստեղ են բաժնես։ Կխնդրենք այս բոլորը մեր Դեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Գնանք նստի։ Ortece, kovece, kera.
Asaf. Thanksgiving is here. Padrasten kamvot, whether we are ready or not. Aisor, Aishapat, make bilidonek Thanksgiving. We will celebrate Thanksgiving this coming Thursday. Aisor guzem khosil, Thanksgiving-i paghatrutyunerun masin. This morning I would like to speak about the ingredients of Thanksgiving. Վստահեմ, որ ամենք դալ սովորություններ, ավանդություններ ունիք Thanksgiving-ի շուրջ, երբ Thanksgiving-ի ուտելիքները կամ թե իրար հետ հավաքվել գունենակ ձեր ընտանիքներով. I am pretty sure that you have your traditions or traditional foods that you make on Thanksgiving and the way you spend time together during Thanksgiving. Ամենուս համար հնդկահավը մեր ավանդություններում մաս կգազմե. For most of us, turkey is a tradition that we keep. Հայերուս համար Thanksgiving-ը կհայացնենք. Our Armenians, we make Thanksgiving Armenian. Գավեցնենք մեր հայկական ճաշերը Թուրքիին գողքին. We add our Armenian foods next to the turkey. Բայց վնաս չունի. That's not a problem. Գրնանգնել այդ մեգը, we can do that. Մինչև այն ադեն, որ թրկին գունենանք, հնդկահավը գունենանք, Thanksgiving-ը գրնանք տոնել. As long as we have the turkey on the Thanksgiving table, we can have Thanksgiving. Բայց արդյոք, եթե հնդկահավը սեղանի վրա ելել է, այլևս Thanksgiving-ի դոն կմնա, what happens when a turkey disappears off the table on Thanksgiving Day? Will that still be Thanksgiving? What do you think? Ինչ կխորիք? Ոմանց համար հնդկահավն է, ոմանց համար ուրիշ բաներ կան, որ Thanksgiving օրը անպայման պետք է ըլլան. For many of us it's a turkey, for some others it's other traditions or other ingredients, components that we need to have in order for us to have a Thanksgiving. Եվ եթե անոնցը մեկը այդ դոնագադարտենեն դուրս մնա, մեր Thanksgiving-ը գադարյալ չլար. And if any one of those components are forgotten, then Thanksgiving will not be the same. Մեր ընտանիքին համար, երբ որ Thanksgiving-ը դոնենք, Pat-ը իր garlic sauce-ը գշինե հադուկ եւ անպայման գբերե մեզի այդ օրը եւ եթե ադի չլավ մեր Thanksgiving-ը նույնը չլար. For our family, Pat makes garlic sauce and it's so good. If he doesn't make that garlic sauce, our Thanksgiving will not be the same or something will be missing. Եվ այսօր ոչ թե Thanksgiving-ի Փաղաթությունները ճաշի վերաբերման բանոց մասին պիտի խոսիմ, այլ պիտի խոսիմ հոգևորապես ինչ բաներ եթե բագաս լան Thanksgiving չգնար ալլատ. I'm not going to talk about food ingredients that if we there are missing Thanksgiving won't be Thanksgiving. I'll be talking about spiritual essentials that we need for Thanksgiving to become Thanksgiving. Գողոսացիս մեկի մեջը Բողոսարակյալը շնորհակալություն գայտնե գողոսացներուն իրենց բարեկամության համար, որ իրեն հետ ունին. In Colossians 1, Paul is expressing his thanksgiving for the companionships of the Christians in Colossae, and he talks about how joyful he is because of them. Եվ ոնդերը գկարտանք 11 առաջին գլխու մեջը Բողոսարակյալը ուրախությամբ շնորհակալություն կհայտնի իր բարեկամներ համար եւ շատ ուրախ է իրենց ունենալու համար. Paul is joyful and he gives thanksgiving for his friends. 11-րդ համարի մեջը Գողոսացիս 1:12-ի մեջը հոն եթե գարելի է Paul, can you please? Yeah. 12-րդ համարի մեջ Բողոս Արաքյալ հոնդերը մեզի
Thanksgiving-ի շնորհակալության դոնին փաղաթություններ գուտա, որ պետք են, որ հոնը լանվորվեսի շնորհակալության դոն կատարվի։ Այև այսպես կսե։ Շնորհակալ լալով Հայր Աստուծմե, որ արժանացուց մեզ մասնագից լալու լույսի մեջ պնագող սուրպերու ժարանկության։ Always thanking the Father, He has enabled you to share in the inheritance that belongs to His people who live in the light. Եվ ինչ են այս երկու փաղաթությունները կարևոր, անհրաժեշտ փաղաթությունները, որոնք պետք է ներգաղան շնորհակալության դոն կատարելու համար։ What are the two essential ingredients for Thanksgiving to be spiritually Thanksgiving? Here they are. Առաջին, շիտակ վերաբերմունք, an appropriate attitude. Եվ երկրորդ, ճանչնալ եւ քնահադել դվողին. And the second one is to acknowledge the giver. Եվ մենք սկսենք առաջին փաղաթության հետ եւ տեսնենք թե ինչ կնշանակե ունենալ շիտակ վերաբերմունք. We will begin with an appropriate attitude and let us see what that means to have an appropriate attitude. Շիտակ վերաբերմունքը սիրելներ ինք իրեն չի կար. A proper attitude doesn't come by itself. Պետք է մեր մեջ գերդվի. It has to be cultivated. Եվ այդ վերաբերմունքը, որ պետք է Thanksgiving-ի համար չի կար, երբ որ մենք գնայինք ուրիշներուն օրհնություններուն եւ գփախտադենք իրենց օրհնությունները մեր օրհնություններուն հետ։ Proper attitude, appropriate attitude of Thanksgiving doesn't come when we start comparing our blessings with other people's blessings. Շիտակ վերաբերմունքը այս է, որ մենք կփավարարանանք մեր ունեցած օրհնություններով։ The proper attitude for blessing is by viewing our own blessings as sufficient in themselves. Բոսարակյալ գսե ուրախությունով շնորհակալություն տվեք։ Paul says joyfully giving thanks. Ինչ քերեցիկ բարեր։ Ուրախությունը սիրելներ քողնագության այդ վիճակն է, երբ որդուն քողնակ ես ամեն բարականերու մեջ։ Joy is contentment in whatever circumstances you are going through. Ուրախությունը եւ թշկողությունը իրարու հակառակ բարեր են։ Joy and discontentment are the opposite of each other. Եվ շիտակ վերաբերմունքը, որ գերդվի մեր մեջը, մեր ճունեցածներով չէ, որ գերդվի։ We don't receive or cultivate that proper attitude by looking at what we don't have. Մեր մեջը շիտակ վերաբերմունքը կսկսի գերդվի, երբ որ կքնահադենք այն բաները, որ մենք ունենք, որ Աստված մեզի տված է։ The proper appropriate attitude comes when we acknowledge what we have and what God has given to us. Երդասարտ տղամը շատ հպարտ կսկար ինք իր մով. A young man was feeling very proud of himself. Որովհետև համասարանը ավարտած էր, he had graduated college, եւ շատ լավ նիշով իր CPA-ի քննությունը ցուցած էր. He had taken the CPA exam and he passed the CPA test with very high score. Եվ հիմա այլևս գադարյալ CPA եղած էր, որ գնաց իր CPA կորս աշխատի. And now he was a full-fledged certified public accountant. Իր հայրը, որ քաղաքական մներ թեպի Միացյալ Նահանգներ, his father who had been an immigrant to the US, ուներ բզդիկ կորձմա. He had a small business. Եվ այս դղան, երբ որ այս բգայականը գարնե, ինք իրեն փամը գարձելով գուկա օրմը իր հորը խոսելու։ And this son who just received his CPA one day approaches his father and begins to talk to him. Եվ գսկսի իր հորը
քննադատել թե ինչ տեսակ կորց կդարձնե. And he begins to criticize his father the way he runs his business. Մասնավորապես գխոսի հորը թե ինչ տեսակ հաշիվ կբահեր իր կորցի մեջը. And he talks to his father about the way he keeps his books. Եվ գսե թուն երբեք չես գիտեր ինչ տրամ գշինես, ինչ շահ գշինես. And he tells his father that, Dad, you don't know how much money you make, how much profit you make. He said, Mek taragit meche ku stanaliknerit kan. In one drawer, you have the accounts receivables. Yev mis taragi meche vjaradznerut statsakiner kan. And in another drawer, you have the receipts for the payments you have made. Yev մնացած տրամն ալ ամենը cash registry մեջ կբայես, and the rest of the money you keep in the cash register. Եվ երբեք քաղապար չունես, որ որքան տրամ գշինես, and you have no idea how much money you make. Եվ հայրը գտարնա իր դուղուն կբադասանի գսե, դղաս գսե, եվ որ ես այս երգիր եկա, իմ միակ ունեցած պանս, իմ վրայի ունեցած դապադս էր գսե. The father answers to his son and says, My son, when I came to this country, all I had was a pair of pants on me. Հիմա գսե, նայիր եղբորդ գսե, բժիշկ է. Now look at your brother, he says. He's a doctor. Քույրդ ուսուցուի է. Your sister is a teacher. Եվ թունալ CPA ես. And you are a CPA. Իմ կումայրդ եվ ես այս դունը մեզի գբատկանի. Mezi merdunne. Your mother and I own this home. Մենք ինքնաշարժ մնալնինք. We have a car. Եվ այս բիզնեսն ալ մեզի կպատկանի. And we own this little business. Եվ գսե հիմա այս բոլորը գումար է. He says now add all of these up since you are a CPA. Եվ անոր մեջ են նվազեց ուր դապադը. And subtract from it the pants that I came to the United States with. Եվ մնացածը բոլոր շահ է. And the rest of it is all profit. Ինչ գեղեցիկ մոտեցում. Շնորհակալ ըլալու. What a great approach to be thankful. Ամենքս այս բանը պետք է ունենք սիրելներ. All of us need to be like this. This is how we need to celebrate Thanksgiving. Կումարենք ամեն ինչ որ ունենք. Add up everything you have. Եվ անգեհան է ամեն ինչ որ ունեցար քու սկսել այդ առաջ. And subtract from it everything that you have that you got after you began. Began what? Ինչ սկսար? Young. When you started living. Ինչպես աշխարհ եկանք մենք սե, how does the Bible says we came to this world? Մենք naked. Everything else is profit. Ամեն բան անգեզատ շահ է եւ փարտալի գեդե աստծո։ Գնանք աստծո փարտալ ասոր համար։ Հիմա գտեսնեք 10000 պատճառներ, որ երկեցինք ինչպես կարելի է գտնել աստծո փարտալու։ Now can you see that we can find 10000 reasons to bless the Lord and be thankful to him? Եվ սիրելներ, ասիկա անհրաժեշտ փաղաթրություն մնե շնորհակալության դոնին. This is an essential ingredient for Thanksgiving. Շիդակ վերապերմունքը ունենալ, having the appropriate attitude. Եվ երկրորդ փաղաթրությունը անալ քնադել դվողին. The second ingredient that we will study is to appreciate or to acknowledge the giver of everything. Badiva dal anor vor betke devi, giving credit to the one who deserves it. Bogos arakyal gse shnoragal lalov hayr astutsme. Paul says giving thanks to the Father. Ove mer hayra, who is our Father? Yete voch astvats inke. Our Father is God himself, the creator of all the universe. Ուրիշ տղեկ մնալ, բզդիկ տղեկ մայս անգամ, Thanksgiving-ին օրը աղոտ կնե իր ընտանիքին համար եւ այս աղոտ կդերոջը կբարձացնի. A little boy who was
asked to pray on Thanksgiving table, he prays this prayer. He said, O Vastvats, yes, Jimmy nem. Dear God, this is Jimmy. Yev gseshnoragalem, Thanksgiving in Amar, Zanuntin Amar, Yev polor donerun Amar. And he says, thank you for Thanksgiving, Christmas, and all of the holidays. Shnoragalem turkeyin yev dressingin Amar. Shnoragal, I'm thankful for the turkey and the dressing. Shnoragalem mamayin yev babayin Amar. I am thankful for mom and dad. Nuinis im karoches Amar. Even for my sister. Hagarak vor shalankam inzi gnegatsne. Even though sometimes she can be pain. Yev gisharnage gse, shnoragalem kirkerus Amar, TV Amar, yev DSC Samar. I am thankful for the books, the TV, and the DS game that I have. Then he says, thank you for loving us. And at the end he says, oh yeah, and take care of yourself, God, because without you, we are sunk. Amen. As bzdiga ir bzdik mtkov haskatsazer te inka gakhyaler astuzme. This little boy had understood that he depended on God. Amen pan vor uner astuzme gukar. Everything that he had came from God. Yev yete menkal nuin tsevov havadank yev haskanank if we understood the way this little boy understood who God was, it would be the same great thing for us. We'll be thankful to him all the time. We will say, thank you, God, all the time. Because without you, we will sink. Gaskat chigador hamar. There's no doubt about that. Bogosarakyalo Romaitis megi meche aispes kse. Havadalov te irenk imastunen himaratsan. Paul in Romans 1 says, professing to be wise, they became fools. Incha amar artyok bogosarakyal asan kse. Why does Paul say this? Ais martiga merjetsin astudzo janchnal. These people refused to acknowledge God. Մենք ալակյոք նույն բանը ըրած պիտի չլանք, եթե աստուծո ըրածին, աստուծո էյության չգիտակցենք այսօր, որովհետև ինքն է ամեն բանի աղբյուրը, ամեն օրհնության աղբյուրը, մենք ալ հիմար պիտի ըլանք այս անձերում պես, որ Ռոմայցից 1-ի մեջ գրե. Wouldn't we be the same, doing the same, if we do not acknowledge what God does for us? He is the source of all of our blessings. We would be called fools also. Samos Harush, Megan Yerek, Vorgartatsink, Jovin Skispe, Asvats Honal Mezi, Uchuner Guda, Inchpes, Shinoragal Alal Masin. In Psalm 100, between verses 1 and 3, God tells us how to be thankful. Yevon Ghosi, Urach Alalu Masin, Aagetsek, Anklerenov Aveli Lavegse, Urachutyan tsayner hanetsek. It says in verse 1, be joyful, make a joyful noise. Yev yerort hamari mech kse, tere bashtetsek. And in verse 3 it says, be worshipful. Janchtsek te tere astvadze. It says there, know that the Lord, he is God. Yev por khosi hostege janchnalu masin. Այսինքն, ասել գուզեթ է, դալ դերոչը իր արժանիքը. When it talks about knowing God, who he is, it is talking about giving God what he is worth. Այսօր աստված քեզի ինչ արժեք ունի? What is God worth to you today? Սամոս 95.6 կսե, եգեք երկրպակություն ունենք ու ձրինք, ձուն կրկնենք մեզ ստեղծող Psalm 95:6 says, come, let us worship and bow down. Let us kneel before the Lord our Maker. Մենք ուրիշտեղ գարտացինք,
մենք քիչ առաջ Սամոսարի մեջ մենք իր ժողովուրդն ենք. In Psalm 100 we read that we are his people. Մենք ընդրված ենք, Աստծո ընդրյալներն ենք. We are his chosen people. God chose us. Մեզի մեր մեղքերը ներված են. Our sins are forgiven. Եվ մենք արդարացած ենք Քրիստոսի արյունով. And we are justified by the blood of Jesus Christ. Եվ այս բոլորուն համար մենք արդյոք չենք կնար ձունք ծրիլ և դերը բաշտել, արժեքը դալ Աստուծո, որ արժանի է. Can't we not bow down before him and give him the worth that he is worth for us? Ուշադրություն ուրացեք վերջերս, have you noticed lately, ինչպես happy holidays է սկսան ասելու ծնունդի ադենը, just like people are saying happy holidays instead of Merry Christmas, վերջերս շատ ավելի գլսենք Happy Turkey Day, փոխանակ ուրախ Thanksgiving գսելու. We've been hearing a lot more lately that people say Happy Turkey Day to each other instead of Happy Thanksgiving. Եվ գիտեք ասի ինչու գբադահի, and you know why this is happening. Սատանան ասոր մեջը կորձ ունի, Satan has his fingers in this. Սատանան գպապակի, որ ամեն բան, որ Աստուծո հետ կապված է, կամաց-կամաց մեջտեղեն վերցնե։ Եվ Thanksgiving-ը, որ Աստուծո հետ կապ ունի, Աստուծո շնորհակալը լալ, գուզե thanks part-ը մեջտեղեն վերցնել, որ մարդոց միտքերը դանի Աստուծմե աշխարհի։ Satan desires to remove all reference to God from anything that is to worship God. He would like to somehow chip it away so that the concept of worshiping God will be taken out of there. Որովհետև Սատանան առաջինորեն ինչ գուզերն է, ինչ ուզեց, ուզեց որ ինքը բաշտվի. Because Satan from day one he wanted the worship that God deserved. Աստուծո պաշտամունքը ինքը ուզեց եւ ուզեց որ ինքը պաշտվի։ Այսօր աշխարհի մեջ միայն 3 երկիրներ կան որ այս շնորհակալության տոնը կդոնեն։ There are only 3 countries in the world that celebrate Thanksgiving. Մեկը Միացյալ Նահանգներն է, first one is United States, երկրորդը Կանադան, second is Canada, եւ երրորդը Philippines. Եվ երրորդ քան երկիր, the third country is Philippines. And I am thankful that the church that has woken up in Armenia has begun to celebrate Thanksgiving every Thanksgiving. Եվ ուրախ եմ որ Հայաստանի մեջ վերագանքնած արտընծած եկեղեցին այսօր կացեք, նայեք YouTube-ի վրա live show-երը բոլորը Thanksgiving կդոնեն։ Հայաստանի ժողովուրդը որ Աստուծո դարձած են պետք է գսկան այդ Աստուծո բաշտելու կարիքը։ The people who have turned to God in Armenia realize that they need to worship God because He is the source of all of our blessings. Սատանան երբեք պիտի չախորժի, երբ մենք Աստծո կբաշտենք. Satan will never be pleased when we are worshiping God by giving thanks to Him. Ադոր փոխարենը Սատանան կփափակի, որ մարդ արարածը ստեղծվածը բաշտե, քան թե ստեղծողին. Satan desires that the human being worship the creature versus the creator. Պարգամը մտածենք այսօր մասին. Think about it for a moment. Պարգամը նայինք դարբերությունը այս երկու բառերուն, որ հիշեցի. Let us look at the meanings of these two words that I just mentioned. Thanksgiving. Աստուծո շնորհակալություն այդնել. Thanksgiving to give thanks. Եվ հնդկավի օր. Ուրախ հնդկավի օր. Happy Turkey Day. Հնդկավի օրը մեզի սիրցնել գուտա այդ խնջույքը, այդ մտնոլորդը, այդ հնդկահավը, որ մենք ուտենք։ Գետրոնացումը անոր վրա գլա, հավաքվելուն վրա գլա։ When we are talking about Turkey Day, it that popularizes the feast
the turkey that is being shared around the table and probably that gathering itself. Vorobe de vaisor yete hartsnes shaderun te inche shnoragaltyan donin nshanagutyuna. If you ask people today what is the meaning of Thanksgiving, shader bidisen ընտանիքներով հավաքվել եւ իրարու հետ ժամանակ անցնել. Many people will say to gather with our families and spend time together. Ask around this next week and you will hear this answer from so many people. Սատանան գուզե Thanksgiving-ի նշանակությունը փոխել, որբեսի մարդոց մտքերը քրավե, որբեսի ստեղծողին ճաշտելու դեր ստեղծվածը ճաշտեն. Satan wants to play tricks with people's minds so that people will worship the creature instead of the creator. Եթե այսօր քեզի հարցնեմ, ինչ է Thanksgiving-ի նշանակությունը, ինչ պիտի լարկու պատասխանդ? If I had asked you today, what is the meaning of Thanksgiving, what would your answer be? Ես պիտի ասեմ, ես պիտի դոնեմ Thanksgiving-ը շնորհակալության դոնը, որովհետև գուզեմ շնորհակալություն հայտնել եւ փառք տալ Աստծո իմ փրկչիս Հիսուս Քրիստոսի։ If you want my answer, I would say I will celebrate Thanksgiving for the sole purpose of giving thanks and glory to God, our Savior Jesus Christ. Այս է սիրեներ շնորհակալության դոնը։ Եվ Աստված կսե իմ փառքս ուրիշի չեմ դար։ Եսայա 40:11. God says, I will not share my glory with another. Եվ եթե այսօր ցուն Աստուծո փառքը թրկեին եւ սեղանին եւ սեղանի շուրջ եղողներուն գտած, գիտա ձեղիր որ Աստուծո փառքությունը կվրատ կբերես. And if you are giving the glory to the turkey and the table and the people around the table, you are bringing upon yourself the wrath of God. Եվ շատ այսպիսի բաներ սիրելներ սատանան գուզե մեզի Աստուծո աշտամունքեն հերացնել. Satan wants to separate us from worship of God, and that is why we are where we are as a country. Անոր համար է որ իբր երգիր հասած ենք այստեղ ուր որ ենք եւ ամեն տեսակ դժվարություններ կան. Ուրեմն ինչ է երկրորդ կարևոր բաղադրությունը? What is the second essential ingredient for Thanksgiving? Հիդակցիլ Աստուծո, որ ինքն է ամեն բան տվողը. To acknowledge the giver who is God, who is the source of all blessings. Ինչ համար մենք կնանք մեր դերը բաշտել? Why can we worship our God? Որովհետև մեր Աստված ինչ է? Բարի է. Because our God is good. Մեր Աստուծո բնությունը բարի է. The nature of our God is good. Ինքը ազնիվ է, արդարացերն է, համբերող է, սիրող է. He is kind, generous, patient, loving. Աստված ամեն երբով բարի է. God is good in all ways. Ուրիշ կարևոր բան, որ շատ անգամ մոռնանք, Աստծո շնորհակալելու, Աստծո ճաշելու, Աստված ինքը մեզի մեր մեղքերեն փրկեց. Another thing that we forget to thank God for many times, all the time, is that God has saved us from our sins. Եվ մեզի գբահե, մեզի հետ է ամենադեն. And he keeps us safe, he is with us, and he has promised to be with us. Ինչ հրաշալի Աստված մն է այս Աստվածը. What a wonderful God we have. Have you thought about all these things? Մենք գնանք մեր Աստված ճաշել, որովհետև ան կթարատ Աստված է. We can worship our God because he is merciful. Մինչև այն ամեն որ Աստծո քութը մեզի գասնի, մենք երբեք պիտի չգարնանք մոռնալ Աստծո շնորհակալություն հայտնելու։ As long as we receive God's mercy, we cannot in any way forget to give thanks to God. Եվ իր քութը ամեն մարդկության գասնի, and his mercy reaches the whole humanity. Եվ փրկության մեջ մենք ավելի գտեսնենք Աստծո քութը. In salvation we see God's mercy specially working there. Որովհետև մենք արժանի չենք բանիմը,
We were not worthy for anything. Ինչ բանի արժանի էինք? What were we worthy of? Ma, death, eternal damnation, հավդենական դանչանք, աստուծմե հերու, away from God. That's what we were worthy of. Ադոր մենք արժանի էինք, բայց աստուծո կուտը, որ մեզի հասավ, մեզի այդ փոլորեն փրկեց, եւ անոր դեղը տվավ հավդենական կյանք. But when God's mercy came, He gave us something that we do not deserve, and that is eternal life. And His mercy and grace came together. And these two together, the more we remember, the more we need to praise God and thank Him for everything He has done. Մինչև այն դեմ, որ Աստուծո շնորհքը եւ քուտը մեր հետն է, մենք պատճառ չունենք Աստուծո շնորհակալություն եւ չմոռնանք Աստուծո շնորհակալություն։ Շնորհակալությունը Աստուծո սիրելներ, աստվածագետրոն քնահադանքն է Աստուծո հավատարմության համար մեր կյանքերեն ներս։ Thankfulness to God is God-centered appreciation for the faithfulness of God in our lives. Կասկնաս այս մեկը, հասկացած ես այս մեկը, you understand this truth in your life. Եթե որ մենք այսօր շիտակ վերաբերմունք կունենանք, when we have the proper appropriate attitude towards God, ուրախ լալով այն փոլոր բաներ մասին, որ Աստված մեզ իրաց է, being joyful at what God has done for us throughout our life, եւ քնահադելով այս փարիքներուն դերը, and by acknowledging the giver of all good things to us, մենք այս կյանքի մեջը գրնանք ամենա ուրախ անցիկը դառնալ. We can become the most joyous people on this planet. Որովհետև այս ճշմարտությունը, որ մեզ ուրախություն կտա. This truth is what gives us joy. And like Paul, we can say with joyful thanksgiving. Եվ Բողոսի պես մենք գրնանք ուրախությունով շնորհակալություն տալ. Ոչ թե միայն Thanksgiving օրը, not just only on Thanksgiving Day, but ամեն օր մեր կյանքի մեջ, but also every day of our lives. Եվ այսօր ցեզի կսեմ շնորհավոր շնորհակալություն. And with this I say happy Thanksgiving and not happy turkey day. Տեր օրհնե փոլորիդ։